Ներածական խոսքից հետո սիրով պատասխանեմ ձեր բոլոր հարցերին, կապված թե տարվա ամփոփման եւ թե առկա իրավիճակի հետ։ Շատ բարդ է ամփոփել այս տարի։ Եթե ամփոփել մեկ նախադասությամբ, իսկ կարծում եմ, որ այդ նախադասությունը ամենակարևորն ու ամենացավալին է, պետք է ասենք, որ Արցախը հանձնվեց վերջակետ։ Բայց վերջակետ այդտեղ ուզում են դնեն բացառապես Փաշինյանանման էակները։ Այստեղ ավելի սազական է երևի բազմակետը հասկանալու համար, թե ում մեղքով է դա տեղի ունեցել ու ինչ ենք անելու ապագայի համար։ Սկսենք, թե ում մեղքով է դա տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 25%-ից ավելին, այսինքն ամեն 4-րդը, իսկ ըստ որոշ տվյալների նույնիսկ ավելին, մինչև 30%-ը, համարում են, որ Արցախը հանձնվել է Հայաստանի կառավարիչների դավաճանության արդյունքում։ Սա սոցիոլոգիական հարցումների տվյալն է։ Ընդ որում սա ոչ միայն այն մարդիկ են, որոնք մտածում են այդպես, այլ նաև այն մարդիկ են, որոնք դա ասում են։ Իսկ բռնաճնշումների ստատուսի համար մարդկանց բանտեր նետելու մթնոլորտում սա շատ լուրջ թիվ է։ Ես չգիտեմ մի երկիր, որտեղ քաղաքացիների ամեն 4-րդը կառավարությունում նստածներին համարում է դավաճան։ Եկեք նաև ֆիքսենք, որ մեր Ստեփանակերտում նոյեմբերի 9-ին զորահանդեսի ժամանակ Ադրբեջանի նախագահը բազմաթիվ հայտարարություններից մեկը, որ արեց, առնչվում էր նաև Փաշինյանի հովանավորների։ Ալիևը ասաց, որ 20 թվականի պատերազմից հետո մի քանի անգամ իրենք վտանգ էին տեսնում, որ Հայաստանում իշխանության կգան իր բնորոշմամբ ռևանշիստները։ Հիշեցնեմ, որ ռևանշիստներ ադրբեջանցիները, թուրքերը եւ Փաշինյանը անվանում են ազգային ուժերի։ Ուստի եկեք ֆիքսենք մի փաստ։ Հայաստանում Ալիևի սրտի իշխանությունն է։ Այդ հայտարարության մեջ Ալիևը շարունակում էր, որ յուրաքանչյուր անգամ, երբ հնարավորություն էր նկատում, որ Հայաստանում իշխանության կգան ազգային ուժերը, ինքը ագրեսիա էր կազմակերպում, այս կամ այն կերպ հարձակվում էր Արցախի կամ Հայաստանի վրա, որպեսզի դա կանխի։ Ես կարծում եմ, որ սա լավագույն բնորոշումն է Փաշինյանի իշխանության։ Փաշինյանի տերերը շատ են, ինքը շատ է փորձում դրանց հաջողանալու, մենք դրա մասին այսօր կխոսենք, բայց ֆիքսենք, որ իր տերերից մեկը Ալիևն է ըստ իր իսկ բնորոշման։ Մի փոքր խոսենք այսպես կոչված խաղաղության պայմանագրի մասին։ Ըստ վերջերս մամուլում շրջանառվող եւ նաեւ հայկական կողմից դրան արձագանքների բացակայության, ապա նախատեսվում է, որ խաղաղության պայմանագիրը չի ունենալու հիշատակում Արցախի վերաբերյալ, դե դա բաղուց գիտեինք, եւ կա մի նորություն։ Հնարավոր է, որ չունենա հիշատակում դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին։ Հետևաբար այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, որը խաղաղության հետ ոչ մի ընդհանրություն եւ ոչ մի աղերս չունի, լինելու է դատարկ, փուչ մի փաստաթուղթ։ Ուզում եմ հիշեցնել այն ժամանակները, երբ նախագահ Սարգսյանը բացատրում էր բանակցային անատոմիան, բացատրում, որ Հայաստանը երբեք չի բանակցել Ադրբեջանի հետ, այլ միշտ բանակցել է միջնորդ երկրների, երաշխավոր երկրների հետ։ Այն ժամանակ որոշ հրաշքներ փորձում էին կատակել դրա շուրջ, ինչ որ հանճարեղ մտքեր էին արտահայտում, բայց հիմա ինքը Փաշինյանը ընդունեց, որ բացառապես Ադրբեջանի հետ բանակցելը ինքնասպանությունը։ Այն, ինչով ինքը զբաղվում էր 18 թվականից սկսած։
fixenk vor khaghutyan aispes kochvats khaghutyan paymanagira arants michnortneri arants yerashkhavorneri chi karogh irakanutyun darnal Մենք այնպիսի հարևաններ չունենք, որպեսզի առանց հողի վրա երաշխիքների հավանական լինի խաղաղություն։ Վերջերս Փաշինյանը անհեթեթությունների և ստերի շքերթում մի միտք փորձեց հնչեցնել կապված ժամանակին բանակցված միջանկյալ կարգավիճակի հետ։ Նախ ես շատ կարևորում եմ հետևյալ միտքը։ Նախորդ բոլոր բանակցային փաթեթները իրենց առավելություններով, ուժեղ կողմերով եւ ըստ Փաշինյանի այլասերված մեկնաբանությունների իրենց խոցելիություններով որևէ կապ չունեն, հիշեցնեմ 18 թվականին Փաշինյանը ասել է, որ բանակցում է սեփական կետից։ Հետևաբար իր բոլոր գլուխհարթուկոցիները կապված մադրիդյան սկզբունքների, Կազանի եւ այլ բանակցային գործընթացների հետ բացառապես կապ չունեն իր մեղքի հետ։ Մեղավորությունը իրենն է եւ վերջ։ Բայց այնուամենայնիվ ես կանադառնամ իր սպերին։ Ինքը փորձում էր ներկայացնել, որ մեր բանակցած միջանկյալ կարգավիճակը ենթադրում է Արցախի պետական ինստիտուտների վերացում։ Մեկ ցանկացած միջանկյալ կարգավիճակ, որը բանակցվել է, ենթադրում էր ստատուս կվո պլյուս, այսինքն արկա իրավիճակին հավելյալ անվտանգային երաշխիքներ եւ հնարավորություններ։ Դա նենգափոխել պարզապես հնարավոր չի, որովհետեւ այդ փաստաթղթերը հրապարակված են։ Հաջորդ ամենակարևոր կետերից մեկը Կազանի փաստաթղթից սկսած մինչև նախագահ Սարգսյանի բանակցային փուլի ավարտ բոլոր բանակցվող փաստաթղթերը էական տարբերություն Կազանում առկա պնդումներից եւ բանակցային կետերից չեն ունեցել։ Խնդրում եմ սա ֆիքսենք եւ հետագա բոլոր Փաշինյանի զեղումները այլևս պարզապես ուշադրության չարժանացնեն։ Վերջերս շատ է քննարկվում նաև ադրբեջանցիների այսպես կոչված փախստականների վերադարձը Հայաստան կամ Արցախ։ Այսօր դրա վերաբերյալ Ադրբեջանի մեջլիսը հայտարարություն է ընդունել, ես չեմ ուզում կեղտոտել հայկական ինֆորմացիոն դաշտը այնտեղ օգտագործված ձևակերպումներով, դա հրապարակային փաստաթուղթ է, բոլորը կարող եք ծանոթանալ, բայց եւս մեկ կարևոր արձանագրում բանակցային գործընթացից։ Այսպես կոչված փախստականների վերադարձի վերաբերյալ բովանդակային բանակցություն երբևէ չի վարվել։ Նման կետ բանակցային սեղանին չի եղել նախագահ Սարգսյանի բանակցային փուլի ընթացքում։ Դա մեկ անգամ է շրջանառվել եւ քննարկվել նախագահ Սարգսյանի հետ, որին հայկական կողմի պատասխանը եղել է հետեւյալը. Արցախի ինքնորոշումից հետո այդ հարցը կկարողանաք քննարկել Արցախի իշխանությունների հետ եւ արդեն, եթե լինեն ադրբեջանցիներ, որոնք ցանկանան վերադառնալ արդեն իսկ ինքնորոշված Արցախ, ապա դա հետագա քննարկելու հարց է։ Վերջ։ Մնացած այն ամեն խոցելի կետերը, որոնք բանակցվում են հիմա, Փաշինյանի հանճարեղ բանակցային ձիրքի արդյունքն է։